Դիանա Գրիգորյանի վերջին զանգը սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ֆրիդան նոր հիշեց, որ տղա ունի Հենրին, երբ իմանա ճիշտը չի ընդունելու իրեն, կարող է սկզբում ծանր տանի, բայց Աննային ավելի լավ կընդունի, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Միկոն այնքան լավ ա իրա դերը խաղում ու իր Աննայի մեջ նենց քիմիա կա, որ պահերով անգամ մոռանում ես Միկոյի արածների մասին ու սկսում ես սիրել այս զույգին։ Աննան է իսկական մայրը Հենրիի, իսկ մյուսը շահամոլ ա։ Ինձ թվում ա, որ Հենրին ճիշտը իմանա, Աննայի հետ նրա կապն ավելի կամրանա։ Ինչ լավն են դերասանական ողջ անձնակազմը, բա Միկոն ու Աննան հրաշք։ Աննա ջան, Հենրին դուք հրաշք ու շնորհք դաստիարակություն եք տվել, մի մտածեք, նա ձեզանից չի հեռանա։ Ֆրիդա ջան, իհարկե մի քիչ լավ ես խաղում, բայց Էմմա Մանուկյանի հետ երբեք չփորձվես ոտք մեկնել, ասել Աննային կոչնչացնենք։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Համակարծիք չեք, գրեք ձեր կարծիքները։